Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Շնորհակալություն, Տիկին Կարապետյան, հարցեր Տիկին Կարապետյանին։ Տիկին Կարապետյան, ես մի հարց ունեմ, էլի։ Ոնց որ այդ առաջարկը ծնվեց հանձնաժողովում, ոնց որ ես ներկայացրեցի, եւ այլն։ Ես բացարձակապես հավատացում եմ ձեզ, ամբիցիաներից զուրկ մարդ եմ, էլի, բայց օրինակ կարա՞ք բացատրեք, օրինակ, թեկուզ հանձնաժողով, էլի իմ անունը չեմ ասում, իմ հանձնաժողով, մեր հանձնաժողովի անունը որպես առաջարկ ներկայացնող, ինչի նշված չէ ամփոփաթերթում։ Չէ, պրոստ ես դեմ չեմ։ Կարևորը քաղաքացին ստանե շո։ Պարզապես Պարոն Վարդան, մենք էլ գիտենք ռուսերեն ասած պրոստ է, էլի, ինչի։ Քանի որ դա կառավարության կողմից առաջարկությունների ներկայացման տրամաբանությամբ էր, զուտ տեխնիկապես ենք դա ապահովել, բայց քննարկում է բնականաբար ձեր կողմից առաջարկն է եղել այս ամեն ինչի հիմքում։ Հիմա ոնց անեք հետագայի համար, որպեսզի մեզ չանտեսեք, որպեսզի մեզ չանտեսեք, տնենք ֆորմալ այդ առաջարկը քվեարկենք, ձեզ էլ ծանր դրության մեջ գցենք։ Չէ, կարծում եմ, որ հաջորդիվ մենք արդեն շատ ավելի ուշադիր կլինենք։ Տեխնիկապես հնարավոր է ավելացնել հանձնաժողովի առաջարկ։ Շատ բարի։ Ես առաջարկում եմ, որպեսզի ավելացնենք, որ սա եղել է նաև հանձնաժողովի առաջարկը, պատգամավորների առաջարկը։ Ես առաջարկում եմ, եւ Տիկին Ղազարյանն այս առաջարկը ներկայացրել, եւ ես եմ այս առաջարկը ներկայացրել, եւ եթե մարդիկ կան, ովքեր իրենց համարում են այս առաջարկի, սենց ասեմ, առաջարկի նկատմամբ իրավատեր զգացում ունեցող, իրենց անունները եւս ավելացրեք, որպեսզի մենք կարողանանք ունենանք արդար մոտեցում։ Թե չէ, ստեղծել եք տպավորություն, գիտեք, որ կառավարություն բոլորը աշխատում են, իսկ ազգային ժողովը ոչ մի բան չի անում։ Տեն չի։ Շատ բարի։